Պարոն Սաֆարյան, օգոստոսի 6-ից Ուկրաինայի զինված ուժերը Կուրսկում իրականացնում են ռազմական գործողություններ, ինչի արդյունքում արդեն տեղի և հարակից շրջանների մոտ ըստ իրենց աղբյուրների 76,000 բնակիչ տարհանվել է։ Ըստ ձեզ, ինչու որոշվեց այդ գործողությունը իրականացնել։ Դեռևս մեկ ամիս առաջ Ուկրաինայի նախագահ մի հարցազրույց էր տվել, որտեղ խոսվում էր նրա մասին, որ ըստ էության ամեն ինչ երևի կթեքվի դեպի բանակցություններ վարելը, և նաև ռուսական կողմը այդ հայցը ընդունեց, նրանք սկսեցին իրենց պահանջները առաջադրել, բայց մի բան ասեցին, հատկապես մի բան կարևոր էր Զելենսկու խոսքում, որ մինչև տարեվերջ հավանաբար ուրեմն բանակցություններով որոշակի վիճակ կֆիքսվի, ինչը թույլ էր տալիս ասելու, որ դա ինչ որ չափով կարող է կապվել Միացյալ Նահանգների ընտրությունների հետ, մասնավորապես Զելենսկու այդ հարցազրույցը տրվել էր այն ժամանակ, երբ դեռևս ֆավորիտը համարվում էր Դոնալդ Թրամփը։ Սա թույլ էր տալիս ասել, որ Ուկրաինայում խնդիրը ոչ այնքան կապված է պատերազմից հոգնածության հետ և այսպես աճեղքում իրականացնելու անհնարինության հետ, մեծ ճեղքման մասին է խոսքը, այլ նաև Միացյալ Նահանգներում և աշխարհում վիճակի հնարավոր փոփոխության հետ։ Եվ ես կարծում եմ, որ տեղի ունեցածը ավելի շատ կապ ունի այդ սպասվող բանակցություններում Ուկրաինայի դիրքերի բարելավման պլանի հետ, որովհետև անխոս ուկրաինական բանակը անպատկերացնելի հարված է հասցրել Պուտինի Ռուսաստանի հեղինակությանը և Ռուսաստանի հեղինակությանը։ Այսպիսի բան ըստ էության երկրորդ աշխարհամարտից ի վեր տեղի չի ունեցել, առավել ևս, որ հետխորթային հանրապետություններից մեկը ուղղակի կարողանա ոչ միայն հակահարձակում գործել, այլ նաև լուրջ տարածքային կորուստներ պատճառել։ Կարծում եմ, բոլորն են հասկանում և առաջին հերթին Ուկրաինայում են հասկանում, որ այս շրջանը նրանք երկար պահել չեն կարող, Ռուսաստանի համար էլ փակուղային է, որովհետև եթե ինքը հիմա սկսի ռազմական գործողությունների միջոցով ետ վերադարձնել, ապա ըստ էության ավերվելու է ամբողջ այդ ռեգիոնը և արժանանալու է այն ճակատագրին, ինչ ճակատագրի, որ Ռուսաստանը արժանացրել է Ուկրաինայի բազմաթիվ ռեգիոններ, քաղաքներ, հա, մոխրացած վիճակ է լինելու ետ ստանալու համար, ետ նվաճելու համար։ Դրա համար ես կարծում եմ, ավելի շատ ուկրաինական կողմ այս ամեն ինչը արել է ոչ միայն ուկրաինական բանակին դեմորալիզացնելու, որ նման բան ըստ էության անսպասելի է և անհավանականային համարում և Ռուսաստանում և աշխարհում, և նաև Պուտինի կամքը, քաղաքական կամքը կոտրելու և նրան երկրի ներսում հեղինազարկելու համար, այլ նաև բանակցություններում ուղղակի Ուկրաինայի համար լավ դիրքեր ապահովելու, որպեսզի կարողանան փոխանակման որոշակի տարբերակներ քննարկել, ասենք օրինակ Ռուսաստանը նահանջում է որոշակի տարածքներից և Ուկրաինան իր հերթին նահանջում է Կուրսկի շրջանից։ Կարծում եմ, սա մեծ քաղաքական կապիտալ էր, որ ուկրաինական բանակը ստեղծել է իր համար, ոչ միայն կարճաժամկետ կտրվածքով, ոչ միայն այդ բանակցությունների համար, այլ նաև զուտ ապագայում, որպես եվրասիական տարածաշրջանում ամենաազդեցիկ, ամենահամարձակ բանակներից մեկը, որը կարող է նման ռազմական գործողություն իրականացնել։ Լրագրողը այն հարցին, թե Ռուսաստանը կդիմի արդյոք հապկի օգնությանը, Կոնստանտին Զատուլինը ասել է, որ ոչ, չի դիմի, և մի տեսակ ագրեսիվ պատասխաններ է տվել, մասնավորապես զարմանալի կլիներ, եթե Ռուսաստանը, որը հապկ անդամ հիմնական երկիրն է, ինչ-որ մեկից օգնություն խնդրեր սեփական տարածքում, ում եք պատրաստվում դիմել Կուրսկի մարզում Ռուսաստանին օգնելու համար, ղազախներին եք ցանկանում ներգրավել, թե հայերին, ում, հիմար հարցեր եք տալիս, ըստ ձեզ ինչով է պայմանավորված այս ագրեսիան։ Ես կասեի նույնիսկ նյարդային վիճակ է ցույց տալիս, ավելի շատ ոչ այնքան ագրեսիա, որքան խռոված, նեղացած վիճակ, որովհետև իսկապես այդ նյարդային վիճակում նույնիսկ Զատուլինը բավականին լուրջ ինքնախոստովանություն է կատարում, որովհետև տեսեք, ստացվում է, որ եթե Ռուսաստանը դիմում է հապկին, ապա ստացվում է, որ Ռուսաստանը որպես առաջատար երկիր ի վիճակի չէ իր սահմանները միայնակ պաշտպանել, միայնակ վերականգնել, թեև չի կարող որևէ այլ մեկի
անվտանգային երաշխավորը լինել։ Սա բավականին դժվարին կացություն է Ռուսաստանի համար։ Ոչ թե այն պատճառով, որ Հայաստանը կամ հայերը խռոված են արդարացիորեն ՀԱՊԿ-ի անգործությունից կամ թշնամական վերաբերմունքից, կամ ղազախները չեն շտապի մտնել ռուս-ուկրաինական կոնֆլիկտի մեջ եւ այլ եւ այլ, այլ պարզապես զուտ ուղղակի դա հաջորդ խնդիրն է, որ առաջին տխուր փաստը, առաջին վտանգավոր փաստը արդեն արձանագրվել է, որ աշխարհի երկրորդ բանակ գոյություն չունի, որպես ռուսական բանակ, հա։ Իհարկե դա նաև պարզ էր դեռևս Պրիգոժինի կողմից կատարվածի կոնտեքստում կամ ուկրաինական ճակատում նրա արձանագրումների հետ, բայց հիմա առաջին վտանգավոր փաստը արձանագրվել է, որ Ռուսաստանը թույլ է Ուկրաինայի առջև, Ռուսաստանը խոցելի է եւ Ռուսաստանը նույնիսկ քանի օր է անցել եւ չի կարողանում որոշել, որոշում կայացնել, թե ինչպես է վերականգնելու իր տարածքային, այսպես ասած, ամբողջականությունը։ Եվ բայց երկրորդ փաստն է, եթե Զատուլինի ինքնա մերկացումից հետո պարզվում է, որ եթե երկրորդ փաստը ֆիքսի, որ Ռուսաստանը դրա համար նույնիսկ պատրաստ է դիմել ավելի փոքր պետությունների օգնությանը, սա նշանակում է Ռուսաստանի համար ինքնասպանությունից հետո նաև ինքնաթաղում։ Դրա համար այդպիսի նյարդային իրավիճակ է արձանագրվում, առավել եւս երբ որ տեսեք, նույնիսկ այս դեպքից հետո որևէ մեկը դաշնակից երկրները չի զանգահարել Ռուսաստանի նախագահին իրավիճակով հետաքրքրվելու, ցավակցություններ հայտնելու, ինչ որ օգնություն առաջարկելու որևէ մեկը, բացի Լուկաշենկոյից։ Բացի Լուկաշենկոյից, դե Լուկաշենկոն այլ բան է, նա միութենական պետություն են։ Սա նշանակում է, որ Ռուսաստանը ֆիքսում է, որ ինքը որևէ ինքը կորցրել էր բոլոր դաշնակիցներին եւ իր քաղաքականության արդյունքում։ Դրա համար ասենք հիմա մունաթ են գալիս ղազախների վրա կամ հայերի վրա Զատուլինի շուրթերով, բայց բոլոր դեպքերում պրոբլեմները, ողբերգության ակունքները գտնվում են ռուսական էստեբլիշմենտի կողմից վարված քաղաքականության մեջ, որի արդյունքում ըստ էության հայ ժողովրդի մոտ ձեռք բերեցին դավաճանի պիտակ, ղազախների մոտ ձեռք են բերել վտանգավոր դաշնակցի պիտակ, որովհետև տեսնում են, որ Ուկրաինայից հետո հաջորդ իրենք կարող են լինել, իդեպ ռուսական քաղաքական շրջանակները ուկրաինական պատերազմի ընթացքում չթաքցրեցին, որ հաջորդը Ղազախստանը դեռ չավարտած ուկրաինական, այսպես ասած, ավանտյուրան, փորձեցին շիկացնել նաև Ղազախստանի հետ հարաբերությունները, այնպես որ Ռուսաստանը հայտնվել է շատ աննախանձելի իրավիճակում։ Կարող ենք ասել, որ քաղում է այն պատուգները, որը ցանել է։ Միանշանակ, նույնիսկ ավելին, երևի տվյալ պարագայում ժողովրդական խոսքը ավելի դիպուկ է ասում, քամի ցանողը փոթորիկ է հնձում։ Հիմա Ռուսաստանը ուղղակի հնձում է այդ փոթորիկը, որը իր ցանած քամու բերքն է։ Եվ նաև շատ փորձագետներ ասում են, որ վտանգավոր չէ արդեն այս պահին հարմար իրավիճակը ՀԱՊԿ-ից դուրս գալու, ինչ է կարծում, ժամանակն է դա անելու։ ՀԱՊԿ-ից դուրս գալու հետ միաժամանակ մի քանի խնդիրների պատասխաններ պիտի ունենան Հայաստանում, հա։ Իհարկե ՀԱՊԿ-ում մնալը ինքնին վտանգ է, սա անխոս, եւ քաղաքականության մեջ պահը չափազանց կարեւոր է։ Ես կարծում եմ, որ այո, Աշնանը հարմար շրջան է, որպեսզի Հայաստանը կայացնի այդ որոշումը, որովհետև գիտեք, Ռուսաստանը Հայաստանի հետ հարաբերություններում անցել է անդառնալիության կետը իդեպս դավաճանության։ Հայաստանն էլ իր արտաքին քաղաքականության դիվերսիֆիկացման մեջ կարծես թե հատել է անդառնալիության կետը։ Եվ իդ վերադարձը չափազանց վտանգավոր կլինի մեր երկուսի համար եւ առաջին հերթին Հայաստանի համար։ Ես իհարկե չեմ ասում, թե այս իշխանությունները ունեն իդ շրջվելու ընդդարություններ, նրանց մոտ նման այսպես ասած իրավիճակներ, մտադրություններ չեմ նկատել, բայց բոլոր դեպքերում, եթե արդեն ես կարծում եմ Միացյալ Նահանգների ընտրություններից հետո կարելի է արդեն որոշումներ համարձակորեն ընդունել, որովհետև ակնհայտ է, որ հայ-ամերիկյան հարաբերությունները գնում են դեպի ռազմավարական գործընկերություն, եւ ակնհայտ է, որ այդ գործընկերությունը չի կարող լինել ՀԱՊԿ-ի նման մի աղետալի կառույցին անդամակցության պայմաններում։
Այս կտրվածքով կարծում եմ ժամանակն է, որպեսի Հայաստանը բացարձակապես արդեն համարձակ որոշումներ կայացնի նոր դաշնակիցների հետ ռազմավարական գործընկերության և ռազմավարական դաշնակցության պայմանագրեր կնքելու համար, իսկ այդպիսի երկրներ արդեն տեսանելի են իդեմս Միացյալ Նահանգների, իդեմս Ֆրանսիայի, իդեմս Հնդկաստանի։ Խոսենք նաև մեր գործընկեր հարևան երկրի Իրանի մասին։ Իրանական բարձրաստիճան պատվիրակությունը ժամանել է Ռուսաստան մասնակցելու բանակ 2024 13-րդ միջազգային ռազմատեխնիկական համաժողովին, որին արդեն մասնակցում է 3-րդ տարին։ Ըստ ձեզ, սա ուղղակի Իսրայելին ինչ-որ բան ցույց տալու համար է արվում, թե պարզապես գործընկերային հարաբերությունների շրջանակում է սա արվում։ Ես կարծում եմ, Մոսկվան և Թեհրանը ունեն հարաբերություններ, որոնք նրանք խզել չեն կարող, և դա թույլ չի տալիս իրենց երկկողմանի շահերը։ Ռուսաստանի դեպքում Ուկրաինայի խնդիրն է, որ այսպես գնալով ավելի բարդ և անլուծելի է դառնում Ռուսաստանի համար, և որտեղ իրեն դաշնակիցներ պետք են, իհարկե Իրանը երբեք իրեն չի դիրքավորել որպես ուկրաինական պատերազմում Ռուսաստանի դաշնակից պետություն, բայց բոլոր դեպքերում նույն սպառազինությունների ռազմատեխնիկական համագործակցության ոլորտներում կա և եղել է համագործակցություն, և այս կտրվածքով ուղղակի այո, երկուսին էլ պետք է ցույց տալ, որ իրենք դեռևս ունեն դաշնակիցներ, թեկուզ մարտավարական կարճաժամկետ կտրվածքով դաշնակիցներ, որովհետև երկարաժամկետ կտրվածքով և բազմաթիվ այլ հարցերում Ռուսաստանը և Իրանը իրենք նույնիսկ մրցակիցներ են։ Բայց այս կտրվածքով այո, Իրանը դեռևս Իրանի քաղաքականության մեջ փոփոխություն, խոշոր փոփոխություն արձանագրելու հիմքեր չկան։ Նրա արտաքին քաղաքականությունը եղել է ոչ արևմուտք, ոչ արևելք, ոչ հյուսիս, ոչ հարավ, այսինքն նա ուղղակի բոլոր ուղղություններով ինքը համագործակցելու է։ Ես կտրվածքով Ռուսաստանին կորցնելու առանձնապես շահը չունի։ Առավել ևս, երբ իսրայելական խնդրով ռեգիոնը կանգնած է բավականին պայթյունավտանք իրավիճակի առջև, իսկ Ռուսաստանը համենայն դեպքում մերձավոր արևելքում, մի շարք երկրներում, Սիրիայում և այլուր ներկայություն ունեցող և գործոն հանդիսացող պետությունը, հետևաբար այս կտրվածքով Իրանի մասնակցությունը ուղղակի տակավին ընդգծում է հին առանցքների վրա ապավինելը, այսինքն որ Իրանի քաղաքականության մեջ որևէ փոփոխություն չկա։ Եվ խոսենք նաև Վրաստանում տեղի ունեցող իրադարձություններին, աշնան այնտեղ սպասվում են ընտրություններ, պրոռուսական օրենքի ընդունումը բոլորս տեսանք, թե ինչպես ընդունվեց ժողովրդի կողմից, բայց վարչապետ Կոբախիձեն էլ մի կողմից այդ օրենքն է ընդունում, մյուս կողմից խոսում Միացյալ Նահանգների հետ կապերը ամրացնելու, ՆԱՏՕ-ի հետ կապված հարցերի մասին է խոսում, ինչ սպասել այդ զարգացումներից առհասարակ Վրաստանում։ Տեսեք, Վրաստանի զարգացումները այդքան միարժեք չեն։ Շատերն են Վրաստանին մեղադրում այսպես տոտալ պրոռուսական ուղեկցիր անցնելու մեջ, բայց ես բավականին զգուշավոր եմ եղել։ Վրաստանին ներկայիս վարչակազմի վարած քաղաքականության հիմքում մի շարք և զգուշավորության գործոններ են ընկած եղել, այո, մի գուցե նաև ռուսական որոշակի առնչություններ Բիդինա Իվանիշվիլի բիզնեսի կամ հենց նույն այսօրվա վրացական վերնախավի ու ռուսական բիզնեսի միջև առնչությունների պահով, բայց բոլոր դեպքերում այդ երկրի ժողովուրդը ստրատեգիական ռազմավարական ընտրություն է կատարել, և ցանկացած իշխանություն ինչպիսի գործոններ էլ պայմանավորեն նրա արտաքին քաղաքականության մեջ այդ զգուշավորությունը կամ հեռահարությունը ռազմավարական նպատակից, միևնույն է, չի կարող դեմ գնել այդ ռազմավարական նպատակին։ Վրաստանի իշխանությունները ուղղակի ցույց են տնում, որ իրենց ավելի շատ մտահոգում է այն, որ իրենք արդեն բավականին երկար ժամանակ ունեն տպավորություն, որ արևմուտքում և Եվրոպայում կա ընդունված քաղաքական որոշում իրենց փոխարինել։ Իրենք այդպիսի տպավորություն ունեն, քանի որ մերժել են Սաակաշվիլու հետ կապված Եվրոմիության և Եվրոպական համայնքի, այսպես ասած, պահանջները, իրենք մերժել են օրենքի և արտաքին քաղաքականության մեջ, հատկապես Չինաստանին վերաբերվող ուրեմն կոնկրետ հարցերում ինչ-ինչ խնդիրներ, իրենք հասկանում են, որ դրանով դեմ են գնացել արևմուտքի
այսպես ասած միացյալ պահանջներին եւ մտածում են որ դա դիմաց արևմուտքը որոշել է իրենց փոխարինել եւ դրա համար իրենք այսպես ասած թափանցիկության ավելացման կոհածացկույտի տակ ուղղակի քաղաքացական հասարակությանը բերեցին մի դաշտ որտեղ ուղղակի արտաքին ֆինանսավորումները այսպես ասած կառավարել լինեն իրենց համար եւ իրենք կարողանան վերահսկել նման որևէ ակտիվություն, եթե հանկարծ որևէ ընտրական նախադաշ շրջանում այսպես ասած քաղաքացիությունը որոշի փոխարինել կամ փոխներացնել քաղաքական ընդդիմությանը։ Այս կտրվածքով նույնիսկ Եվրոպայում կան տեսակետներ եւ կային տեսակետներ, որ օրենքի ընդունումից եւ անգամ ընտրություններում վերարտադրվելուց հետո վերացական իշխանությունների վախերը կնվազեն, Եվրոմիությունը կհասկանան, որ Եվրոմիությունը ըստ էության իրենց հետ հաշվի են ստում որպես ընտրված իշխանություն եւ կարծեք թե ավելորդ պրոբլեմներ չեն լինի։ Դրա համար տեսեք, վարչապետի այդ հայտարարությունները Միացյալ Նահանգների հետ ռազմավարական համագործակցությունը խորացնելու մասին, մի կողմից արևմուտքի զայրույթը այն էլ աշնան նախատեսված խորհրդանական ընտրությունների նախաշեմին մեղմելու նպատակի հետապնդում, մյուս կողմից էլ ըստ էության քվեները հաստանում, որովհետև ի վերջո ամբողջ վերացական հասարակությունը, ինչպես ասացի, կայացրել է ռազմավարական ընտրությունը եւ Վրաստանի ցանկացած իշխանություն, առավել եւս ներգայիս իշխանությունը շատ լավ գիտեմ, որ այդ ընտրությունից դուրս իրենք կարող են կորցնել նաև քվեներ, այսինքն սա բավականին եւ ներքին լսարանի եւ արտաքին լսարանի ուղված հայտարարություն է, արտաքին լսարանում վտանգները մեղմելու եւ կառավարելու միտված, իսկ ներքին լսարանում դա ուղղակի քվե ստանալու, որովհետեւ իրենք գիտեն, որ ընդդիմության հիմնական խաղակարտը լինելու է արևմուտքի հետ Վրաստանի հարաբերությունների վատթարացում, այսինքն ընդդիմության ներկայացած այլ ընտրանքը լինելու է այդ հարաբերությունների վերականգնում եւ ավելին ինտեգրացիա, եվրոատլանտյան ինտեգրացիայի վերականգնում, որտեղ եթե չունես դու Միացյալ Նահանգների հետ խորացող հարաբերություններ, մոռացիր ՆԱՏՕ-ին անդամակցության մասին, իսկ Վրաստանը այդպեսի դիմորդ է, եթե դու չունես, իսկ եթե դա չկա, այդ դեպքում մոռացիր նաև եվրոինտեգրման մասին, որտեղ ինքը եվրոատլանտյան ինտեգրումը որոշակի փաթեթային հարց է եւ փաթեթային որոշումներ են։ Այս կտրվածքով Վրաստանի իշխանությունները բացարձակ ռացիոնալ հայտարարություններ են անում, մի կողմից գravelու սեփական ընտրողի համակրանքը, որ այնուամենայնիվ իրենք են հանդիսանում եվրոատլանտյան ինտեգրման այսպես ասած առաջնորդները, մյուս կողմից նաև մեղմելու համար իրենց նկատմամբ խտացված զայրույթը։ Եվ խոսենք նաև Միացյալ Նահանգների ընտրություններից։ Բոլորս ուշ-ուշով սպասում ենք այդ ընտրություններին։ Ըստ ձեզ կթեժանա ամբողջ աշխարհում իրավիճակը կախված Միացյալ Նահանգներում ընտրության արդյունքներով։ Ընդհանրապես Միացյալ Նահանգների ներսում առկա անորոշությունները այո կարող են ցավոք սրտի օգտագործվել այլ դերակատարների կողմից։ Մենք գոնե Հայաստանում, հայերս Արցախում եւ Հայաստանում տեսել ենք դա 20 թվականի աշունը, դա Միացյալ Նահանգների համար մի շրջան էր, երբ ըստ էության վճռվում էր նախագահության ճակատագիրը եւ բոլոր տեխնացումները կլնեին դրանք հանրապետական թե դեմոկրատական հիմնովին կենտրոնացած էին իրենց ներքին քաղաքական կոնյուկտուրային խնդիրների վրա առավելապես։ Եվ սա էր պատճառը, որ հաշվարկողները եւ Ռուսաստանը եւ Թուրքիան եւ Ադրբեջանը բավականին լավ էին հաշվարկել 20 թվականի սեպտեմբերը, հոկտեմբերը որպես պատերազմի լավագույն ամիսներ, երբ Ռուսաստան այդպիսի Ամերիկայի պայմաններում, որտեղ ըստ էության կա հերացող իշխանություն, կա եկող իշխանություն, կա մեծ անորոշություն, այդ շրջանում հոկտեմբերին Ռուսաստանն էր Միացյալ Ամտանության խորհրդի մեկամյա նախագահողը եւ այսպես շարունակ, այսինքն բազմաթիվ ֆակտորներ լավ էին հաշվարկվել։ Այո, այժմ էլ այդպիսի ռիսկ կա, բայց նաեւ մյուս կողմից կա խնդիր, որ Եվրոպան այնքան թույլ չէ, որքան նախկինում էր թույլ, ինչ որտեղ այդ բալանսը վերականգնելու առումով
Այնպես որ ես կարծում եմ, որ այսօր ավելի շատ աշնան հետ կապված զարգացումներում, իհարկե այդ տրանզիտային շրջանը շատ կարևոր է ռիսկերի կառավարման տեսանկյունից, եթե անգամ նույնիսկ Միացյալ Նահանգներում տեղի ունենա իշխանափոխություն, հա, նախագահ նախագահափոխություն, այնուամենայնիվ այդ ներքին անորոշությունները բավականին Ամերիկային բարփակում են ինքը իր մեջ եւ այստեղ պիտի Եվրոպան երևի ավելի շատ ստաբիլիզացնող ներակատարում ունենա կամ առնվազն գոնե Միացյալ Նահանգների այսպես ասած ապակուսակցական բյուրոկրատիան պետքարտուղարությունում եւ այլուր որտեղ ըստեղության այդ քաղաքական կոնյուկտուրաները ավելի շատ չեն ազդում եւ նրանք գոնե կարողանան պահել Միացյալ Նահանգների քաղաքական գծի ներկայությունը, հուսանք այդպես կլինի։ Բոլոր դեպքերում աշնան ամենամեծ անհանգստությունը կապված է ուկրաինական թնջուկի հետ, որովհետև դեռևս հայտնի չէ, թե ինչ ինտենսիվություն կթևակողի կոնֆլիկտը, որովհետև ըստ էության Ռուսաստանին հասցվել է մահացու հարված, և երկրորդը Մերձարարևելյան խնդիրն է, որ Մերձարարևելյան մեծ պատերազմի հավանականությունն է, որում նույնպես կան շահառուներ Ռուսաստանից, Թուրքիայից, որոնք կուզենային, որ երկրորդ ճակատ լիներ։ Շնորհակալություն։ Ես շնորհակալ եմ։ Չմոռանաք հավանել տեսանյութը և բաժանորդագրվել CivicAM-ի YouTube-յան էջին։